Բարև ձեզ հարգելի դիտողներ, նորից ես եմ լրագրող Նարինե Կիրակոսյանը, այսօրվա թեման, ինչ նոր դիրքեր ենք հանձնում թշնամուն։ Խոսքը Սյունիքի մարզի մասին է և Փայլասարի, Փայլասարը գտնվում է Կապանի շրջանում, և ես ավելի շատ կուզենամ այդ չգիտեմ, ծիծաղելի անվանեմ, թե ինչ այդ մասնաբաժինը ձեզ ներկայացնեմ։ Շատ տեղերում ուղակի մարդիկ չեն եղել և լանդշաֆտը տեղանքը չգիտեն։ Պարզ է, որ արդեն հանրությունը հայերս շատերը գիտենք, թե ինչպես թուրքը մտավ և շատ տեղերում, երբ որ անցած տարվա չակերտավոր կոչված խաղաղության հռչակագիր ասեմ, թե ինչ, մի խոսքով նույնիսկ չգիտեմ ինչ ձև կարելի անվանել այն, ինչ որ նոյեմբերի 9-ից լույս 10-ի օրը եղավ մեզ հետ, մենք միջև հիմի չենք հասկանում, թե վերկառավարության ղեկավարը ինչ է ստորագրել իրականում, բայց փաստը մնում է փաստ, որ մենք 75%-ի Արցախի կորուստից հետո ունեցանք արդեն ամբողջ Հայաստանով մեկ և հատկապես Սյունիքը սահմանամերձ գոտի։ Եվ այդ սահմանամերձ գոտիներից նաև մխրջվում են դեպի Կապան քաղաք կամ ուրիշ քաղաքներ, Սյունիքի բնակավայրեր, որոնք երբևիցե չեն եղել թշնամունը, այսինքն Ադրբեջանը, այսպես պայմանական ասենք, և Փայլասարի դեպքում, որ 2-3 օր է արդեն այդ դիրքի մասին խոսում են, որ հանձնել են, մի քիչ պարզաբան եմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը հրահանգ տվեց, որ պետք է արդեն սահմանները պահեն, ոչ թե ուրեմն պաշտպանության նախարարությունը մենք գնում ենք խաղաղության և պետք է սահմանազատում անենք դելիմիտացիա, դեմարկացիա Ադրբեջանի հետ, այդ ժամանակ հայտարարվեց, որ սահմանապահ զորքերն են հսկելու սահմանը և ռուսների հետ, ռուս զինվորականների հետ։ Հիմա Փայլասարը շատ հետաքրքիր մի պահ է, որ ճանապարհի մի հատված հայ զինվորականները, հայ նույն սահմանապահները անցնելու համար անցնում են ադրբեջանցիների կողմից տեղակայված անցակետից և այնտեղ ուղեփակոց են դրել, այդ ուղեփակոցը ուրեմն անցնելու համար հայերը, հայ սահմանապահները ճանապարով անցնելից իջնում են ուրեմն, դուք պատկերացրեք ինչ են ժողովրդական լեզվով ասած խնդալու է, գնում են ադրբեջանցու ուղեփակոցը, որը տեղացները ասում են շլամբավոյը բացում են, շլամբավոյը բացում են, անցնում են, գնում են իրենց դիրք Փայլասարում և հետ են գալի նույն ձևով։ Եվ հնարավոր ասենք մի օր ադրբեջանցները ասեն, կներեք էլ չեք բա անցնելու, կներեք բարը իհարկե չգիտեմ կասեն թե չէ, բայց աբսուրդային իրավիճակներ են ամեն ուրեք։ Մենք ես ամեն անգամ ինչքան հնարավոր է եղել այդ տարածքները ուսումնասիրել եմ, թե ինչպես են հիմա դիրքերը հայկական, Փայլասարի դեպքում ժամանակին եղել են հոբ զորքերը տեղակայված և այն հրահանգից հետո, որ վարչապետը տվել է, հոպը փոխարինվել է սահմանապահ զորքերի հետ և այդ պոստը, այսինքն այդ կետը պահելու համար, ինչպես ասեցի, պետք է անցնեն ադրբեջանցիների մոտով։ Եվ շատ հետաքրքիր է, որ այդ մի քանի օր, որ լուրը պտտվում է, որ Փայլասարը, Փելասար կամ Փելար տարբեր ուրեմն ձևով են ասում այդ տեղը, այդ բարձունքը, ժամանակին ռուսական զինվորականներն են նույնպես դրել անցակետ, բայց հիմա իրանք հետ են քաշվել այդ տեղից և այդ իսկ պատճառով տեղացները, որոնք օգտվում էին դեսյունեցները գիտեն Սովխոզի և այլ Ագարակի կողքի գյուղերից, իրենք այդ ճանապարհը, հին ճանապարհը չեն օգտագործում, ավելի ապահով են համարում ուրիշ ճանապարհ։ Այնտեղ իդեպ հայկական նաև քրիստոնեական մատուռ կա և հետաքրքիր պատմամշակութային կոթողներ, հուշարձաններ, որը էլի վտանգված են դեղ գնալ գալ է, ջուխտակ ուրեմն մատուռ կա։
Սիրելի դիտող, նաև ուզում եմ հիշեցնել Տեր Ավետիքի գրառումը, որ չգիտի Կապանի հոգևոր հայրն է եւ Վահան ավանքի։ Ինքը Փելասարի մասին, այսինքն Փայլասարի մասին հետեւյալ գրառումներ արել 2019 թվականի մարտի 31-ին Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահի թույլտվությամբ Փայլասարի վրա օրհնվել էին Ռուսաստանի դաշնության բնակիչ Կապանցի բարերար Քարամյանի միջոցներով պատրաստված երկաթյա խաչը եւ 2020 թվականի նոեմբերի 9-ից գրում է Տեր հայրը խայտառակ կապիտուլյացիայի հետևանքով նշված հայկական տարածքը դարձավ վիճելի թշնամու եւ մեր միջև ըստ GPS կոչվածի ՀՀ պատասխանատու մարմինները պարտադրված էին սարը հանձնել թշնամուն որով խաչը անհրաժեշտ էր ապամոնտաժել։ Տարածքում գտնվող դիրքի հրամանատարը տեղեկացրեց բարերարին, որ խաչը պետք է սարից իջեցնել, սակայն այդ օրը ոչ մի տեխնիկա չկարողացավ բարձրանալ վեր։ Նույն ժամանակ հրամանատարը ու զինվորական անձնակազմը խաչից մոտ 15 մետր հեռավորությամբ գտան ԽՍՀՄ ժամանակներին մնացած վարչական բաժանման սահմանասյունը, ապա տեղեկացրին պատասխանատու մարմիններին։ Ի վերջո ռուս խաղապահները որոշեցին, որ նշված սարը խաչի հետ միասին պետք է մնա ՀՀ սահմաններում։ Այսօր թշնամին դեռ փորձում է անարգել խաչը տիրանալ սրբազան տարածքին։ Խաչը կմնա իր տեղում եւ իր լույսով կլուսավորի մեր հայրենի սահմանները ու կդառնա սարսափ բյուրավոր թշնամիների եւ պատնեշ դավաճաններին, գրում է Տեր հայրը եւ նկարները տեսեք։ Ես իհարկե մի դիտողություններ իարե Տեր հայրը, որ ԽՍՀՄ այս ուրեմն նշանով իբրև թե սահմանազատման ինչ ասեմ նշանը դա հարաբերական է այս սյունը, որովհետև ԽՍՀՄ տարբեր շրջաններում սահմանային գոտին տարբեր հատվածներով է անցել։ Դուք ինքներդ բազմիցս տեսել եք, որ քարտեզներում տարբեր տեղ տարբեր բան է նշված, եւ ընդհանուր առմամբ դա չի կարող այս ուրեմն նշումը համարվել Ադրբեջանի եւ Հայաստանը կիսող ինչ որ սահմանների։ Ի դեպ Տեր Ավետիքը էլի մի գրառում էր արել։ Ահա այդ գրառումը, որը Տեր հայրը 17-ին է արել դեկտեմբերի 2020 թվականի ջուխտակ մատուռների մասին, որ ասացի, ինքը գրում է Միջնադարյան հայկական եկեղեցի, վիճակը խոնարհված, տարածքը պահպանվում է գյուղի մի բարեպաշտ ընտանիքի կողմից։ Google Map-ն է դնում եւ գրում է մտնելուց տեսնում ենք, որ անօրինական սահմանը կիսում է պատմական սրբությունը երկու մասի։ Հա իսկապես հենց այդ հատվածն է, այդ Փայլասարը եւ այսպես կոչված GPS-ով գծված հայ-ադրբեջանական սահմանը։ Տեսեք, սիրելի դիտողներ, փոքրացնեմ, ուրեմն Կապանից նախկինում սա Կապան քաղաքն է, ագարակ բնակատեղի գնալու համար Սյունիք համայնքով էին գնում, սա էլ ագարակն է։ Հիմա արդեն այս Սյունիքի ճանապարհը չեն կարող օգտագործել, հենց այդ բարձունքը, որ Փայլասար է կոչվում, հենց այդտեղ է։ Հիմա մարդիկ գնում են Վարդավանքի ճանապարհով, հեսա տեսեք, սենց գյուղական ճանապարհներով գնում են ակարակ, եւ ժամանակին այստեղ եղել է հակաօթային պաշտպանության ուրեմն կայաններ, իսկ հիմա հակաօթային ուժերը հանվել են, այսինքն մենք չունենք հոբ, ինչի մասին որ խոսեցինք։ Եվ ով որ չի տեսել մեր դոկումենտալ վավերագրական ֆիլմը Խրամատներում, հիմա այստեղ վերևը հղումը կտեսնեք,
կարող եք տեսնել այն մարդկանց մասին, որոնք կամավորական գրվեցին եւ պատերազմից հետո հենց այս հատվածներում նոր ֆորտիֆիկացիոն, ուրեմն կառույցներ հիմնեցին, այսինքն խրամատներ սկսեցին փորել, որպեսզի թշնամին չկա։ Բայց փաստացի ես իմ աչքի տեսածը ասեմ, որ շատ տեղերում երբ որ ադրբեջանցիները չկան, շատ հարցեր էին ծագում, թե ադրբեջանցիները ինչպես եկան։ Հավանական է Կովսականի կողմից, որտեվ Կովսականից հետ էին քաշվել, բայց կզարմանաք շատ դեպքերում ռուսների հետ են եկել, որտեվ նույն ծանր տեխնիկայով բանով տեղի բնակիչներն էլ կարող են հաստատել, որ նորմալ ճանապարհով, այսինքն ասֆալտապատ ճանապարհով են եկել։ Հիմա ռուսները թե ինչ են այս կողմից քաշվել, չգիտեմ, երևի նորից ինչ-որ պայմանավորվածություն կա, որ այս հատվածները հանձնվեն թշնամուն։ Մենք անընդհատ խոսում ենք հերքումների մասին, լրագրողները կամ որևիցե քաղաքացի ահազանգում է, ասում է, այս բարձունքը տվեցին, այն տարածքը զիջեցինք, հետո պաշտպանության նախարարությունը կամ կառավարության որևիցե ինչ որ կառուցվածքում գտնվող նախարարություն եւ այլն անընդհատ հերքում է։ Պետք է այդ հերքումների, անհիմն հերքումների կամ ինչ որ հիմն բացատրությունների մի բան էլ ավել դուք տակ ոչ թե հերքում հարգելի կառավարության կազմում աշխատողներ, այլ պետք է բացատրեք ինչ է կատարվում։ Ես հասկանում եմ, որ այս կառավարությունը ան հայրենիք ինչ որ գործողություններ է անում, քանի որ երբ որ մենք քննադատում ենք, մեզ անթատ հարցակումներ են կատարվում եւ կիբեր հարցակումներ, այսինքն ինտերնետի վրա քո օգտատերն է այդ սոցիալական ցանցն են ուզում անթատ կոտրել եւ այլն, ամեն կերպ լրագրողների եւ զանգվածային լրատվության միջոցների բերանը փակում են, որ ճիշտ դուրս չգա, բայց ճիշտ է սա, ոչ թե ստացվում է դիրքն են տվել, այլ դիրքը փոփոխություններ է պաշտպանության առումով, ուրեմն տեսել հոպը դարձրել են սահմանապահ զորքերի պաշտպանության կետ, եւ դրանից հետո ադրբեջանցիները հայերի դիրքերի մեջտեղը իրենց ուրեմն հենակետն են դվրել, մի բան էլ հլա ուղեփակոց, այդ ուղեփակոցն էլ մի հատ էլ կողպեկ ունի։ Շատ չեմ կարող հասկանալ ինչքան մենք կձգենք, որովհետև մենք խոսում ենք մեր անվտանգության մասին, բայց քաղաքացիները մի բան են խոսում, ուրեմն կառավարության գլուխը մի բան է խոսում։ Սա է մեր այսօրվա թեման։ Ցավոք սրտի շատ հարցեր ենք ստանում, հատկապես լրագրողներս, թե ինչ է լինելու։ Այդ հարցին ես պատասխան չունեմ, քանի որ մենք չունենք անցած ուրեմն հաղորդման ժամանակ, երբ որ խոսում էինք Երևանից դուրս ապագա չկա, նույն բանն էր, եթե մենք չունենք ռազմավարություն, մենք չգիտենք մեր երկիրը ուր է գնում, որ կետից ու որ կետ է գնում, մենք լրագրողներս ինչ ձեզ պատասխանենք։ Ուղղակի գոնե աչքերները մարդկանց բացենք, ճիշտը ասենք, սուտը չասենք, իսկ ճիշտը մեկն է, որ նոեմբերի 9-ից 10-ից հետո շրջանառվում է մի փաստաթուղթ, որտեղ ինչ որ GPS ուրեմն նշումներով այս ինչ տարածք, այն ինչ տարածքը անցնում է ադրբեջանական կողմին։ Այդ փաստաթուղթը ես Արցախում տեսա, երբ որ նոր էր հանձնվում Քարվաճառը եւ մյուս տարածքները, հետո սկսեց այդ փաստաթուղթը Սյունիքի հատվածներով շրջանառվել։ Հիմա եթե ինչ որ սխալ բան կա կամ ինչ, ապա ինչու վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոչ հերքում է, ոչ էլ հաստատում է, ընդհանրապես լռում է, որ տարածքներն է նա տվել կամ ինչպես է ամեն ինչ արվելու։ Մեզ համբերություն բոլորիս, եւ հատկապես սահմանամերձ դարած գոտիների բնակիչներին,
ուժ եւ կարողություն եմ իրենց մաղթում, որ այս ամեն ինչը անցնի, գնա։ Ես կարծում եմ, որ հողը ապրելով են պահում եւ պետքա տեղում ապրել։ Եվ անցած ուրեմն թեման Երևանից դուրս ապագա չկա, շատ իմիջայլոց չեն դիտել, չգիտեմ ինչի շատ չեն դիտել, բայց մի ուղերձ կար այդտեղ, որ մեծ քաղաքներից են կողմ, մենք շատ չենք զարգանում, եւ փոքր գյուղերը կամ բնակավայրերը, որոնք հիմա սահմանամերձ են դարձել, շարունակվում են դատարկվել, ինչը որ շատ վտանգավոր է։ Այսինքն նույնիսկ պետք չի ոչ սահմանապահ, ոչ մի բան, իսկ եւ առավել եւս հույս դնել ռուսական կամ այլ երկրի զորքերի կամ խաղաղապահների վրա, որ մեր հողը պահենք։ Stay tuned, կհանդիպենք եւ ուրիշ թեմայի շուրջ կխոսենք։ Ուրիշ թեման ինձ թվում է կլինի փայտի, անտառից փայտի հանելու հարցը, որովհետեւ ամսի 15-ից շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանը մի հատ աբսուրդային որոշում է ներկայացրել, բայց դրա մասին մյուս անգամ։